Պարոն վարչապետ, վերջերս մի քանի օր առաջ Եզրաս Ներսիսյանը Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի կողմից հերթական շքանշանը ստացավ։ Ուզում եմ հասկանալ, դուք այստեղ կապ տեսնում եք եւ Եզրաս Ներսիսյանի նկատի ունեիք։ Ես չեմ ասել եպիսկոպոսներից մեկը, ասել եմ Եզրաս, ասել եմ Կտրիչ Ներսիսյանի եղբայրը, չէ, տենց եմ, չէ, ասել, այսինքն տենց չի, որ ես տենց ինչ որ անորոշ բան եմ ասել, ես նկատի եմ ունեցել, կարծեմ թեմի անունն էլ եմ տվել, եթե չեմ սխալվում ամբիոնից։ Ամենայն դեպս ես տենց եմ հիշում, որ եթե տենց շատ կոնկրետ անունը չեմ ասել, այն նկատառումով, որ այնքան պարզ եմ ասել, որ անունը եւս մեկ անգամ ճշգրտելու անհրաժեշտություն չկա եւ կարծում եմ, որ այն փաստերը, փաստաթղթերը, որ հրապարակված են, ակնհայտ է դարձնում, որ Խորհրդային Միության ժամանակներից, այո, նա հավաքագրվել է որպես պակ գործակալ եւ դա փաստ է եւ իմիջիայլոց հարգելի գործընկերներ, ես էլի զարմանում եմ, որ այսքան մեր հարգելի լրագրողները այդքան քննարկում են այդ հարցը, բայց տենց էլ պարզաբանում չի ակնկալվում ոչ Կտրիչ Ներսիսյանից, ոչ իր եղբորից, այդ փաստերի առիթով։ Ասենք հիմա Կտրիչ Ներսիսյանը, երկու հարց պետք է պարզաբանել, երկու հարց, որը պետք է ունենա շատ կոնկրետ պատասխան։ Հարց 1. Եթե Կտրիչ Ներսիսյանը երեխա ունի եւ այդ երեխան ծնվել է իր կուսակրոնության ուխտը ստանձնելուց հետո, ինքը կարող է լինել, զբաղեցնել ամենայն հայոց կաթողիկոսի գահը։ Այս հարցը ինչի չի հնչում Հայաստանում։ Ասենք որը մեկը ինչի չի որևէ փորձագետի, մասնագետի, մայր աթոռի ներկայացուցիչ այս հարցը տալիս, եթե նա ունենար, պարզվի, որ ունի աղջիկ, կամ որևէ մեկը, ով կուսակրոնության ուխտը ստանձնել, հետո երեխա է ունեցել, կարող է լինել կաթողիկոս, թե չի կարող։ Որովհետև ես էլի, որովհետև այսօր իմ արձանագրումը ուզում եմ, որ ճիշտ լինի։ Կտրիչ Ներսիսյանը կաթողիկոս չի։ Հայաստանյաց առաքելական եկեղեցին այսօր չունի կաթողիկոս։ Կա մարդ, որը ապօրինի ձևով գտնվում է այդ կարգավիճակում։ Դուք համաժողովի ժամանակ արձագանքել եք Ալիևի հայտարարություններին, որտեղ նա հղում էր կատարում ցարական ժամանակաշրջանի քարտեզներին եւ հայկական բնակավայրերը ադրբեջանական անվանումներով էր ասում։ Նաև Ալիևը այդ հայտարարություններում խոսում էր ոչ թե տանկերով, այլ ավտոմեքենաներով Հայաստան գալու մասին։ Ինչպես կմեկնաբանեք, արդյոք այս հայտարարությունները որքանով էլ ներքին լսարանի համար է ասվում, չի հակասում օգոստոսի։ Եվ էլի եմ ասում, Զանգեզուրի միջանցք, եթե նրանք օգտագործում են, օգտագործում են իրենց տարածքի մասին, որովհետև նրանք չեն կարող օգտագործել մեր տարածքի մասին։ Ինչ վերաբերվում է Ադրբեջանի նախագահի մյուս հայտարարությանը, էլի եմ ասում, մենք պետք է նախ ամբողջության մեջ գնահատենք այդ հայտարարությունը, որովհետև ես նախորդ օրն էլ լրագրողը հարց տվեց, շատ կարևոր է, որ ճշգրիտ լինի, ճշգրիտ արձանագրենք ինչա տեղի ունեցել, հետո նոր գնահատենք։ Իսկ ո՞րն է ճշգրիտ արձանագրումը, որովհետև մեր մամուլում, ես էլի եմ ասում, այդ իմ ընդհանրապես իմ գործառույթը չի, ես սրա մասին պետքա չխոսեմ էլ, սրա մասին պետքա խոսեն լրատվամիջոցները, ովքեր տեղեկատվությունը պետքա ճշգրիտ փոխանցեն, որ հարցը ճշգրիտ ձևակերպի, որ պատասխանն էլ լինի ըստ էության եւ ոչ թե ուրիշ բանի մասին։ Օրինակ ասում են, որ Ադրբեջանի նախագահն ասել է չկա Սևան, կա Գյոյչը, մինչդեռ հնչել է հայտարարություն, որ ցարական ժամանակների քարտեզում Սևան չկա, կա Գյոյչը։ Իմիջիայլոց մեր լրագրողները շատ հետաքրքիր է։ Օրինակ ոչ մեկ չի գնացել այդ քարտեզը հանի։ Մի հատ տեսնի այդ ինչ քարտեզի մասին է։ Կա քարտեզ, թե չկա քարտեզ։ Եվ եթե այդ քարտեզը հանեին մեր լրագրողները, օրինակ կտեսնեին, որ այդ քարտեզը ինչքան այդ տեսակետից կարա աննպաստ լինի Հայաստանի համար, երկու այնքան կարա աննպաստ լինի ցանկության դեպքում Ադրբեջանի համար, որովհետև օրինակ կարա պարզվի այդ քարտեզի վրա Հայաստան կա, վայ ներողություն, իսկ Ադրբեջան չկա։ Իսկ դա ոնց մեկնաբանենք։ Ես դրա համար եմ ասում, այդ անօգուտ գործողությունը, էլ չեմ ասում, եթե ցարական քարտեզներով գնանք, եւ ինչու միայն ցարական, դրանից առաջ սուլթանական, դրանից առաջ շահական, դրանից առաջ խանական, դրանից առաջ խալիֆայական, այդ քարտեզներում ոչ Հայաստան կա, այսինքն Հայաստան կա, ոչ որպես ոչ Հայաստանի Հանրապետություն կա, ոչ էլ Ադրբեջանի Հանրապետություն։ Այդ հղվող քարտեզին, ասում եմ, շատ պարզ գրած է Հայաստան, Հայաստանի տեղում այսօրվա, Ադրբեջանի տեղում Ադրբեջան գրած չի։ Ես համարում եմ, որ դա անիմաստ թեմա է եւ անիմաստ քննարկումներ է, առավել եւս 2025 թվականի օգոստոսի 8-ից հետո։ Էլ չեմ ասում, այդ քարտեզները հրապարակված են։ Այդ քարտեզները հրապարակված են։ Այն որ դուք այն նյութերը ուղարկեք ինձ, ես էլ այդ քարտեզը կուղարկեմ ձեզ։ Չնայած 5 րոպե փնտրելով կարող եք այդ քարտեզը գտնել։ Այսինքն, որ այդ քարտեզի վրա Հայաստան գրած, Ադրբեջան գրած չի, ինչ է նշանակում դա։ Դա ինչ քաղաքական հետևության է բերում։ Բա էլ եմ ասում, խալիֆայության շրջանում եղել է խալիֆայությունը, պարսկական տիրապետության ժամանակ եղել է Պարսկաստան, օսմանական տիրապետության ժամանակ եղել է Օսմանյան կայսրություն, բայց իմ ելույթում ասում էի, պարզ օրինակ էի բերում, որ չբարդացնենք։ Ամեն ժամանակաշրջանը, որ Վանաձորի անունը եղել է Կիրովական, իսկ բանի Գյանջայի անունը եղել է Կիրովաբադ, ի՞նչ է դա նշանակում։ Եղել է, չէ՞։ Ի՞նչ է դա նշանակում։ Դրանից հետևությունը ի՞նչ է։ Ինձ ընդհանրապես հետաքրքիր չի դա, որովհետև կա 2025 թվականի օգոստոսի 8-ին ստորագրված եւ նախաստորագրված փաստաթղթերը եւ կա 2024 թվականի սեպտեմբերի երկու երկրների սահմանազատման հանձնաժողովների կանոնակարգը։ Այսինքն հիմա ընկնել պատմական բանավեճերի, ես էսա գրած, եւ այդ բոլոր անունները, ով ասել, որ այդ անուններն ադրբեջանական են։ Այդ անունները թուրքական են, պարսկական են, արաբական են, մոնղոլական են։ Ես դրա համար նաև բանի զանգ բառի օրինակը բերեցի։ Ով ասել, որ դրանք ադրբեջանական են։ Թուրքական են, պարսկական են, արաբական են, մոնղոլական են, տեղ-տեղ էլ կլինեն ռուսական։ Եվ ինչ, բայց ի՞նչ է դա փոխում։ Ոչ մի բան էլ չի փոխում։ Ինչ վերաբերվում է գնալ գալուն, խաղաղությունը նրա մասին է, որ Հայաստանից մարդիկ կարող են գնալ ավտոմեքենայով, այդ թվում Բաքու, Ադրբեջանից էլ ավտոմեքենայով կարող են գալ, այդ թվում Երևան։ Իսկ եթե խոսքը ուրիշ բանի մասին է, ես ասում եմ, այդ օրակարգը վտանգավոր է խաղաղության համար։ Ուրեմն ես իմ ելույթում խոսեցի ընդհուպ Մանթաշյանի ժառանգության մասին։ Բայց եթե Խորհրդային Միությունը անօրինական է վերցրել այդ գույքերը, Մանթաշյանի գույքերն էլ, ուրեմն հայկական ժառանգությունն էլ է անօրինական վերցրել։ Բայց ես համարում եմ, որ այդտեղ մտնել ընդհանրապես իմաստ չունի։ Եւ իմ առաջարկն է, եւ ըմբռնումն է, եւ մեր պայմանավորվածությունն է, եւ 2025 թվականի օգոստոսի 8-ի ստորագրված եւ նախաստորագրված փաստաթղթերից հետևում է, որ մենք պետք է դադարեցնենք այդ մոտեցումը։